Տեղում բոց ենք էլ իստեղ կանգնած։ Ո՞վ է ամենաշատը հեռախոսով զբաղվում։ Հասմիկը ամեն օր հեռախոսով խոսում է։ Երբ հարցնում ես՝ Հասմիկ, ինչ ես անում։ Ահա, պատասխանը։ Ո՞վ է միշտ սոված։ Միշտ սոված է Սառան, առավոտից իրիկուն ծամում է։ Ո՞վ է ամենաշատը սուրճ խմում։ Սուրճ ամենաշատը Գնունն ա խմում։ Ծխում ես, Գնուն։ Իսկ ո՞վ է միշտ ուշանում։ Միշտ ուշանում ա, ուշացողը հիմա էլ ա ուշացել, Աննան ա, էս պահին ստեղ չի, ուշացել ա։ Ո՞վ է ամենահումորովը։ Ամենահումորովը Նարեկը։ Իսկ ո՞վ է ամենալուրջը։ Ամենալուրջը Դավիթը։ Ո՞վ է ամենաշատը քեզ ջղայնացնում։ Բնականաբար չի էլ քննարկվում։ Սարգիսը առավոտից իրիկուն ինձ ջղայնացնում ա։ Եվ վերջում, ո՞վ է մեծացել VLV-ում։ Էդ ես եմ անհիշելի ժամանակներից, դինոզավրերի ժամանակից։